Պարոն Դադունց, նախարարը հայտարարեց, որ սահմանադրական, այսինքն նոր սահմանադրության ուղղությամբ քայլերը հետևյալ տրամաբանությամբ են ընթանում, այսինքն գրվում է միանգամից սահմանադրության տեքստ և հայեցակարգ չի լինելու։ Նախ կխնդրեմ, ես ենթադրում եմ, որ դուք եք, հա, ոնց որ թե այդ աշխատանքները համակարգում, եթե չէ, խնդրում եմ ասեք նախարարությունում ով է աշխատանքները համակարգում նոր սահմանադրություն գրելու ուղղությամբ, և ինչու է որոշվել միանգամից անցնել բուն տեքստի աշխատանքներին, սա արդյոք նշանակում է, որ այն խորհուրդը, որ վարչապետը ձևավորել էր անցած տարվա մայիսին, ըստ էության արդյունավետ չի գործում և նախարարությունը որոշել է միանգամից անցնել տեքստի աշխատանքներին։ Շնորհակալություն։ Նախարարը, այո, այս հարցին անդրադարձել է և մենք նշել ենք, որ նախարարությունը ներկայումս աշխատում է տեքստի վրա։ Համակարգումը, դե փաստացի, այո, ես կարող եմ պատասխանել հարցին, քանի որ տեղյակ եմ բովանդակային և նախկինում էլ նաև ներգրաված եմ եղել սահմանադրական բարեփոխումների քարտուղարությունում։ Հիմա քարտուղարությունը նախարարության ներսում աշխատում է տեքստի վրա, ինչու է այդպես որոշվել, որովհետև մենք ունենք շատ սեղմ ժամկետ, գիտեք, մինչև հաջորդ ընտրությունները 2026 թվականի ունենք հանձնարարական, որ պետք է սահմանադրության նախագծի տեքստը պատրաստ լինի։ Հայեցակարգի, Սահմանադրության նախագծի տեքստը, որը վարչապետն է այդ հանձնարարականը տրվել, դրա մասին բոլորս գիտենք։ Իսկ ինչու հարցի պատասխան, ինչու հայեցակարգ չէ, այլ հենց միանգամայն սահմանադրություն, առաջինը, որ ժամկետի, այո, խնդիր ունենք մեկ, երկրորդը հայեցակարգի վրա շատ երկար աշխատանք տարվել է վերջին 2-3 տարիների ընթացքում և նաև ունենք, չասեմ հաստատված հայեցակարգ, այլ ունենք հայեցակարգային փաստաթուղթ, որտեղ կենտրոնացվել են, մշակվի գլուխ առ գլուխ կամ թեմա առ թեմա ներկայացվելու է սահմանադրական բարեփոխումների խորհրդի անդամներին, իրենք դրան կարող են նայել, դիտարկումներ ներկայացնել և նորից թեմա առ թեմա, գլուխ առ գլուխ մենք կարողանալու ենք իրենց հետ քննարկել։ Այսինքն, ներողություն, սահմանադրական բարեփոխումների խորհուրդը չի լուծարվել և գործում է։ Պարոն Դադունց, ինչով է պայմանավորված այդ շտապողականությունը, որովհետև վարչապետը, կարծեմ, մինչև հունիս, եթե չեմ սխալվում, իր որոշմամբ ակնկալում էր հայեցակարգի նախագիծ, իսկ մինչև տարեվերջ 26-ի դեկտեմբեր արդեն սահմանադրական, հենց սահմանադրության բուն նախագիծը։ Ինչու եք դուք, այսինքն դուք ուզում եք մինչև մարտ ամիս, նախարարը ասում է մինչև մարտ ամիս արդեն բուն տեքստ ունենանք։ Սա արդյոք շեղում չի վարչապետի որոշումից, որովհետև ինքը ամռանը ակնկալում է նախ հայեցակարգի նախագիծ։ Ինչով է շտապողականությունը պայմանավորված և արդյոք այդ որոշմանը հակառակ չէ։ Չէ, իրականում ոչ թե շեղում է, այլ դուք շատ ճիշտ նշեցիք, որ մինչև 26 թվականի վերջ պետք է հենց սահմանադրության տեքստի նախագիծը լիներ։ Հիմա մենք դա ենք անում։ Այսինքն, ի սկզբանե որոշվել դե մարտի մասին, երբ որ նշել է նախարարը, տեքստի նախագծի մասին է, բայց այդ տեքստի նախագիծը պետք է քննարկվի, մասնագիտական քննարկումներ անցնի, դրանք բոլորը շատ ժամանակ են տանելու և կարծում եմ այդ քննարկումները կարող են բերել նրան, որ մենք 26 թվականի գոնե կեսերին ունենանք այս կամ այն չափով վերջնական փաստաթուղթը։ Շտապողականությունը ինչ որ է։ Շտապողականություն չկա։ Վարչապետի որոշմամբ էլ դուք նշեցիք, որ նշված է եղել ժամկետը 26 թվականին ունենալ այդ փաստաթուղթը։ Բայց դուք ուզում եք մինչև ընտրությունները դե հայեցակարգ եք, վարչապետը ասում է 26-ի ամռանը հայեցակարգի նախագիծ, տարեվերջ արդեն Չէ, չէ, այս անցած տարի մենք պետք է ունենայինք հայեցակարգը և հետո դրա հիման վրա մշակվեր սահմանադրության փոփոխությունների տեքստը, որովհետև նաև կառավարության ծրագրում էր 21-26 թվականների այդ հնարավորությունը նախատեսված է եղել ունենալ կամ փոփոխությունների տեքստ, կամ նոր սահմանադրություն։ Հետևաբար մեր բոլոր աշխատանքներն այնպես են կազմակերպում, որ այդ վերջնաժամկետին հասցնենք։ Բոլորին հետաքրքրում է նախաբանը, հա, որովհետև ըստ էության դուք երգում եք, որ դա Ադրբեջանի պահանջով չի արվում, բայց ձեր ընդդիմախոսները նշում են, որ հենց իրենց պահանջով է արվում և այդ հափշտակությունը կապված է դրա հետ։ Հասել եք այդ որոշմանը, թե նախաբանում անկախության հռչակագրի հետ փոփոխվելու է։ Այս պահին նախաբանի փոփոխության հարց չի քննարկվում։ Բայց ինչպիսին է անձամբ ձեր դիրքորոշումը, նաև որպես մասնագետ, պարոն Դադունց, Օրինակ, վարչապետը ասում է տարածաշրջանային նշանակություն է ունենալու նոր սահմանադրությունը։ Արդյոք այդ նշանակությունը ուղիղ կապ ունի անկախության հռչակագիրը հանել թողնելու դրույթի հետ, որովհետև ըստ էության այդտեղ է նաև այդ տարածաշրջանային նշանակության օրակարգը, այսպես ասած, քննարկում կամ քննարկելի դառնում։ Կարծում եմ, եթե իրավական տեսանկյունից ենք նայում, սահմանադրական դատարանը իր վերջին որոշման մեջ այս հարցին պատասխան տվել է, հաշվի առնելով այն հանգամանքը, որ եղել է մեկնաբանություն, որ անկախության հռչակագրի դրույթները որևէ կերպ չեն խանգարում սահմանադրության մեկնաբանության կիրառությանը։ Իսկ քաղաքական առումով կարծում եմ, ես ճիշտ չեմ համարի իհարկե մեկնաբանել վարչապետի խոսքերը, բայց կարծում եմ խոսքը գնում է նրա մասին, որ մենք պետք է ունենանք սահմանադրություն, որը որևէ կասկածի տակ չի դրվում հանրության կողմից իր ընդունման լեգիտիմության առումով, եւ քանի որ սահմանադրությունը յուրաքանչյուր պետության, պետականության հիմքն է հանդիսանում, սա նաև բերում է իր տարածաշրջանային հետևանքներին։ Արդյոք կապ ունի տարածաշրջանային նշանակության այդ համատեքստի հետ, որի մասին խոսում էր վարչապետը, նախաբան հանել չհանելու հարցը եւ իր ձևակերպումը իրար հետ ինչքանով են Հա, կրկին ես ինձ թույլ չեմ տա մեկնաբանել վարչապետի խոսքից, նախաբանի առումով կրկին նշեմ, որ փոփոխության հարց չի քննարկում եւ քանի որ սահմանադրությունը իրավաքաղաքական փաստաթուղթ է, իրավական առումով էլ սահմանադրական դատարանը առնվազն գործող սահմանադրության մասով այս հարցին պատասխանել է։ Պարոն Դավդոնց, տեսեք, վարչապետը այդ լեգիտիմության հարցը, նաև այն ձևակերպումները, որ անում է սահմանադրության փոփոխության, նոր սահմանադրության համատեքստում, ասում է, որ ժողովուրդը ի վերջո պետք է փաստաթուղթը ընդունվի այնպիսի ընթացակարգերով, որ ժողովուրդը դա իսկապես համարի իրենը, այսինքն ամբողջությամբ ներգրաված լինի այդ սահմանադրության ստեղծման պրոցեսում։ Եվ ինքը ձևակերպում էր, ասում է, խոսքը հենց տեքստի մասին չէ, այլ կոնցեպտուալ ժողովուրդը դա համարի իրենը։ Հիմա դուք գրում եք սահմանադրություն առանց հայեցակարգի միանգամից տեքստ եւ ինչպես եք պատկերացնում, արդյոք հնարավորություն մարդկանց չեք զրկում արդեն այդ հնարավորությունից ներգրաված լինել նոր սահմանադրության ստեղծման գործընթացին։ Դե նայեք, նույնիսկ եթե հայեցակարգը մշակվեր եւ այլն, հայեցակարգը այնպես չի, որ ժողովուրդը պետք է հանրաքվեով ընդունի, հետո նոր անցնի տեքստի քննարկմանը։ Մենք հիմա այդ նույն պրոցեսը, քանի որ ունենք, այո, ժամկետների խնդիր, այդ նույն պրոցեսը կարող ենք համատեղել եւ ունենալ տեքստ, որը կարող է նույն կերպ քննարկվել նաեւ հանրության հետ, քանի որ տեքստին կից նաեւ լինելու է նախագծի հիմնավորումը եւ այդ նույն հայեցակարգային դրույթները, որոնք կարող են լինել հայեցակարգում, կարող են արտացոլվել հիմնավորման մեջ շատ հասկանալի ձևով, ժողովրդին հասանելի լեզվով եւ դրանք քննարկվեն արդեն հանրության հետ։ Եվ պարոն Դավդոնց, երբ որ նախարարը ասում է, որ նոր սահմանադրությունը չպետք է խոչընդոտի խաղաղության պայմանագրին, այսինքն նոր սահմանադրությունը չպետք է վտանգի, բառացի ասեմ, խաղաղության պայմանագիրը եւ խաղաղությանը միտված հարաբերությունները, ես բառացի եմ ասում, դա ինչ է նշանակում, օրինակ կբացատրեք ինչ մենք հասկանանք։ Կրկին ես կդժվարանամ մեկնաբանել տիկին նախարարի խոսքը, բայց հավանաբար տիկին նախարարը նկատի է ունեցել այն հանգամանքը, որ քանի որ գրվելու է նոր սահմանադրություն, բնականաբար այնտեղ չպետք է այնպիսի դրույթներ լինեն, որոնք կարող են արմատական ազդեցություն ունենալ Հայաստանի Հանրապետության որպես պետության, հա, գոյության առումով եւ նաեւ իրավաքաղաքական լուրջ ցնցումների չհանգեցնել։ Հիմա Ալիևը ասում է, որ ձեր սահմանադրությունը ունի այդ նախաբանին հղումը, անկախության հռչակագրին հղումը, նախաբանը եւ հենց սա խաղաղությանը խանգարում է։ Սա արդյոք, եթե նաև նախարարի այս ասածն ենք հաշվի առնում, սա արդյոք նշանակում է, որ սա խանգարում է փաստորեն, սա մենք դուք կառավարությունը կհամարեք խաղաղությանը խանգարում։ Դե դուք դա Ադրբեջանի Հանրապետության մեկնաբանությունն եք ասում, իրենց պաշտոնատար անձանց, բայց եթե նախարարի, եթե նախարարի խոսքն եք հղում անում, եթե չեմ սխալվում, նախարարը նույնպես նշել է այն մասին, որ գոնե մեր հարթությունում սահմանադրական դատարանը այս հարցին արդեն պատասխանել է։ Այսինքն չի խանգարում, այսինքն չի խանգարում, պարոն Դավդոնց, գործող սահմանադրությանը ձեր ասած այդ հարաբերություններին, խաղաղության գործընթացին։ Դա նշեցի, որ արդեն իսկ սահմանադրական դատարանը այդ հարցին պատասխանել է։ Իմ անձնական կարծիքն է ձեզ հետաքրքրում։ Ես սահմանադրական դատարանի որոշումը հարգում եմ որպես բարձրաստիճանի դատարանի որոշում։ Սահմանադրությունը ուզում եք ինչ-որ կետ համաձայնել, այնպես փոխել, որ չխանգարի հետագա խաղաղության գործընթացին, հետևաբար չլինեն այնպիսի փոփոխություններ, որոնք կարող են նման ազդեցությունների հանգեցնել։ Պարոն Դադունց, բացի այդ քաղաքական մասից, որ սահմանադրությունը պետք է լեգիտիմ լինի եւ նոր սահմանադրությունը ընդունելու պատճառներից մեկն էլ դա է։ Սահմանադրությունը ինչի համար է ուրիշ փոխվում, այսինքն ինչ առանցքային փոփոխություն է լինելու այդ սահմանադրության, այդ նոր սահմանադրության մեջ, ինչ գլոբալ փոփոխություն է լինելու, որ միանգամից այսպես մենք զգանք այդ այսպես գլոբալ, հա, այդ բումը։ Մի բան էլ ես ավելացնում, այսինքն կառավարման մոդելի փոփոխություն, օրինակ խորհրդարանական։ Չէ, այդ հարցերին արդեն Սահմանադրական բարեփոխումների խորհուրդը պատասխան տվել է։ Հայեցակարգ նշեցի քիչ առաջ, որ հայեցակարգային այդ փաստաթուղթը, եթե չեմ սխալվում, անցած տարի մամուլում շրջանառվում էր, եւ այնտեղ ուղղությունները կային, հա, բայց այս պահին ասել, թե ինչն է փոխվում, կդժվարանա, որովհետեւ դեռ չունենք տեքստը։ Հիմա մենք աշխատում ենք եւ պետք է խորհրդի հետ դրանք համաձայնեցնենք, հետեւաբար հիմա ինչ էլ ասեմ, հետո կարող է շահարկումների տեղիք տալ, առնվազն օրինակ խորհրդի անդամների կողմից, որ իրենց հետ առանց քննարկելու կամ համաձայնեցնելու մենք թեզեր ենք արտահայտում, որը իրենց հետ չի քննարկվել։ Հետեւաբար կառաջարկեմ, երբ որ արդեն հիմնական թեզերը լինեն փոփոխություններ եւ առնվազն գոնե խորհրդի անդամների հետ քննարկած լինի, այդ ժամանակ արդեն քննարկենք, թե ինչ փոփոխություններ կարող են լինել։ Պարոն Դադունց, կարող ենք ձեր խոսքից ընդհանուր այսպես բան անել, որ դուք միանգամից հայեցակարգ չեք բան, միանգամից տեքստ եք գրում, որպեսզի հասցնեք մինչև խորհրդարանական հերթական ընտրությունները ունենալ խորհրդի կողմից հաստատված սահմանադրության տեքստ։ Խորհրդի կողմից գոնե առնվազն քննարկված, դե ֆորմալ առումով այո, խորհուրդը պետք է հաստատի ըստ վարչապետի որոշման, խորհրդի կողմից քննարկված եւ հնարավորինս համաձայնեցված տեքստ, որպեսզի նաեւ այո, հասցնենք վարչապետի հանձնարարած ժամկետում դա իրականացնել։ Եվ հա, եւ ուզում էի եւ մի հարց էլ հարցնել այդ խորհրդի աշխատանքների հետ կապված։ Ինչու որոշեցիք այդ ձևաչափով նախարարությունը աշխատի խորհրդի հետ կոմունիկացիան ընթացքում ապահովի։ Ինչու ոչ խորհրդի ձևաչափով, հայեցակարգով եւ այլն, որովհետեւ դանդաղ է գնում դրա համար։ Դե դրա մասին նշեցի եւ այնպես չէ, որ նախկինում, երբ որ նախկին մեխանիզմի դեպքում խորհրդի անդամներն էին հենց գրում տեքստը, կար սահմանադրական բարեփոխումների մասնագիտական հանձնաժողովը, մասնագետները, ովքեր հայեցակարգային առաջարկներ էին մշակում եւ ներկայացնում խորհրդի անդամներին։ Հիմա քանի որ արդեն բուն տեքստի մշակումն է, շատ ավելի արագ եւ արդյունավետ է աշխատել բուն տեքստի վրա, առանց հավելյալ ռեսուրս դնելու հանձնաժողովի վրա եւ միանգամից քննարկել խորհրդի անդամների հետ։ Սա նաև հեշտ է այն առումով, որ խորհրդի անդամները իրենք էլ կարող են ուղիղ իրենց տեքստային առաջարկները ներկայացնել մեզ եւ մենք ներառենք այդ ընդհանուր տեքստում։ Եվ մեկը կարճ հարց էլ այնուամենայնիվ Նուբարաշեն ԿԿ-ում, հա, տեղի ունեցածի հետ կապված, փաստացի կին բանտապետի նշանակումն էր ըստ էության։